Իշխանությունը չգիտեմ ինչ ունի։ Ազատություն։ Մի ճշտում հետո հարցս տամ, գնում եք դիմավորելու Դավիթ Համբարձումյանին, որտեղ ունեք կասկածներ, որ կարող է հենց Զվարթնոցում նրան ձերբակալեն, դրա համար եք գնում դիմավորելու, թե ուղղակի ընկերական Եթե մենք առաջադրել ենք պարոն Համբարձումյանին վարչապետի թեկնածու, եթե ինքը հանդիսանում է մեր կուսակցության խորհրդի անդամ եւ իր հանդեպ քաղաքական հետապնդում է իրականացվում օգտագործելով ուժային համակարգը, ինչպես եւ բոլոր նմանօրինակ նախորդ դեպքերում, մենք փորձում ենք լինել մեր ընկերոջ կողքին։ Չէ, ընդամենը հասնում է, որ ունեք այդպիսի մտավախություն, որ կարող է Զվարթնոցից տանել, դրա համար էլ գնում եք։ Եվ ձեր տեսակետն էի ուզում հարցնել, մյուս խմբակցություններին այդ հարցը ուղղել եմ։ Ի վերջո դուք ինչպես եք տեսնում հանգուցալուծումը եկեղեցի իշխանություն այս դիմակայության հարցում։ Իշխանությունն ասում է, որ կլինի երկխոսություն, բայց բացառապես կաթողիկոսի հեռացման հարցով, ձեր գնահատականը ինչպիսին է։ Գիտեք, ես լինելով հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ, շատ չեմ սիրում քաղաքական գործընթացներում հավատքի հետ կապված քննարկումները, բայց ինձ ստիպում են դա անել։ Դուք չէ, իշխանությունները։ Ինչպես եմ պատկերացնում հանգուցալուծումը իշխանության խոնարհությամբ, որովհետև ես եկեղեցու հետ այլ շփում, քան խոնարհությունը մի քիչ լավ չեմ պատկերացնում։ Ի տարբերություն իմ շատ գործընկերների, ես չեմ կարող մեջբերումներ երկար անել Աստվածաշնչից կամ Ավետարանից կամ Սաղմոսներ կարդալ, բայց դրանից իմ հավատքը որևէ կերպ չի փոփոխվում։ Ես կարծում եմ, որ ցանկացած ոք, ով իրեն համարում է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ, պիտի խոնարհությամբ մոտենա եկեղեցու։ Կարծում եմ, որ հանգուցալուծումը պիտի լինի բացառապես այդ տրամաբանության մեջ։ Ակնկալել, որ դա կանեն Փաշինյանենք, նաիվություն է, իսկ ես նաիվ մարդու համբավ երբևէ չեմ ունեցել։ Ինչ վերաբերվում է ձեր նշածին, որ իրանք կքննարկեն եւ այլն եւ այլն, ես շատ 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 խնդրում եմ մեր քաղաքացիներին հիշել 18 թվականը։ Մի հատ տղա կար, որ ասում էր կամ ինքը կլինի Հայաստանի վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենալու։ Ես որևէ ցույցի մասնակցի, որևէ մեր մոլորված եղբորը կամ քրոջը չեմ մեղադրում։ Իրենց խաբել են։ Ժողովուրդը սխալվել չի կարող։ Ժողովրդին մեղադրել չի կարելի։ Բայց շատ-շատ խնդրում եմ, կա որևէ մեկը, որը համարում է, որ 18-ից հետո տեղի ունեցած իրադարձությունները ամբողջական արդյունքում լավ բանի են բերել։ Մենք Արցախ չունենք։ Մեր տարածքից 200 կիլոմետրից ավել տարածք է օկուպացված։ Միջազգային բանակցություններով մեր հետ երրորդ ձեռքով են խոսում։ Հայաստանի Պետության վարչապետի աթոռին նստած մարդուն էլ անվանում են այն մյուս տղան։ Այ հիմա շատ խնդրում եմ, ուղղակի այդ երկու զուգահեռը տանել։ 18-ին մեկը կար, որ ասում էր կբանակցի միայն հրաժարականի մասին եւ եթե ինքը չլինի վարչապետ, Հայաստանը վարչապետ չի ունենալու, ու հիմա էլի մեկը կա, որը ասում է կբանակցի վեհափառ հայրապետի հետ, պատկերացնում եք այդ նախադասությունը, կբանակցի վեհափառ հայրապետի հետ, իր հրաժարականի հետ կապված։ Ու կարծում եմ, որ այդտեղ իմ կարծիքը բացարձակ էական չի։ Շատ ավելի էական է, թե մեր քաղաքացիները, մեր քույրերն ու եղբայրները այդ հարցի շուրջ ինչ կարծիք ունեն։ Կիրակի օրը Հովհաննավանքում երևաց, թե ինչ կարծիք ունեն մեր քաղաքացիները, այնպես որ իր փոքր խմբակը թող վերցնի ու զբաղվի ցանկալի է այլ գործողություններով, մեր եկեղեցուց հեռու, որտեղ եկեղեցու հետ բացի խոնարհությունից այլ կերպ խոսելու ձև ես չունեմ։ Իրենց խնդիրը եկեղեցին չէ, իրենց խնդիրը կաթողիկոսն է եւ եւս մի քանի հոգեւորական։ Եկեղեցու դեմ իրենք ոչինչ չունեն։ Բայց փաստացի արշավը եկեղեցու դեմ է, ինչ ուզում է իրանք դա ասեն։ Ազգ։ Մի քիչ փոխեմ իրավիճակը, եթե այս տարվա մոտեցող ավարտին արտահերթ ընտրություններ լինեն կամ լավ, եկող տարվա ընտրությունները։ Որպես ընդդիմադիր գործիչ, ինչպես եք նայում այս հարցին, թե որ ընդդիմադիր ուժը կարող է դոմինանտ դառնալ, որի շուրջ կհամախմբվեն կամ համախմբման գործընթաց կսկսվի, եւ առհասարակ ով կարող է մրցակից դառնալ իշխանությանը, որովհետեւ կտոր-կտոր ընդդիմություն կա, առանձնապես չի երևում մոտակայում համախմբման խնդիր եւ բևեռի առաջացման խնդիր կա։ Դուք ինչպես եք տեսնում դա։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ձեր անձի նկատմամբ հարգանքով պայմանավորված եմ պատասխանում, որովհետև ես եթերով հարցերի չեմ պատասխանում։ Ես չեմ համարում, որ դրա համար ավելի ընդհանրական կպատասխանեմ։ Ես չեմ համարում, որ կտոր-կտոր եղած ընդդիմություն կա։ Կա ընդդիմություն, որը կարևոր հիմնարար հարցերում ունի նույն կարծիքը, համակարծիք է, որոշ հարցերում տարակարծություն է առկա։ Առնվազն գոնե հայտարարությունների մակարդակով, իսկ հիմնական ընդդիմադիր դերակատարների պարագայում նաև գործողությունների մակարդակով հիմնական նպատակը իշխանափոխությունն է։ Մենք համարում ենք, որ դա պետք է անել իմպիչմենտով մինչև ընտրությունները, մեր գործընկերները մի որոշ ժամանակ այլ կարծիքի էին, հիմա միացել են, եւ ամենակարևորը իմպիչմենտի գործընթաց ընտրությունների գործընթացին հակադրություն չի։ Ինչ վերաբերվում է, թե ով կլինի դոմինանտ, դուք ուղղակի մոտավոր նույնիսկ չեք կարող պատկերացնել, թե ինչքան մեկ են ինձ հիմա քաղաքական ռեյտինգները, որովհետև ես մի տեսակ նույնիսկ ամոթ եմ զգում դրա մասին խոսելուց։ Հիմնական խնդիրը Հայաստանում իշխանափոխություն իրականացնելն է, որպեսզի մեր երկիրը անվտանգ գոյության եւ բարեկեցիկ գոյության հնարավորություն ունենա։ Թե դա ով կանի, դա այդքան էլ հեշտ գործ չի, վստահեցնում եմ ձեզ, ունենց չի հերթ են կանգնած այն մարդիկ, ովքեր ուզում են, գծիկ կարող են։